Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է փարեցեցի։ Գրացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային հերթականիստը։ Ակուն ցեղասպան պետությունն էլ ինստիտուտին գոչը մագին։ Թուրքիան հաստատակ մամնապարտը մակարդակ ունի հարավային Կովկասին մեջ Արևելյան Հայաստանի ցանիշը ամենացածերն է եվրոպական խորհրդի զեկույց։ Ակուն քշանանգե գեղցի, Թալինի մեջ բացված է լեգենդար մկրտիչ հարությունի շատակը հավերժացնող հուշարձան կոթողը։ Կմեկնարկի Արամ Խաչատրյանի անվան 20-րդ միջազգային մրցույթը կմասնակցեն 17 երկրներու 20 ջութակահարներ։ 15 տարի անց Արևելյան Հայաստանի հոգեի հավաքականը կմասնակցի աշխատանքի առաջնությանը։ 05 հունիս առցանց հարթակին վրա կայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ԱԺ հերթականիստը։ Բացման խոսքով հանդես եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Հանգեցած է մագին մեջ մտավոր սեփականության կինետիկ ռեսուրսներով եւ ավանդական գիտելիքներով հարցերու հետ կապված քննարկման արդյունքը ընդունված պայմանագիրը, որը հիմնված է պետականության եւ բնիկության սկզբունքներով վրա։ Քննարկման ներկայները Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանն եւս խոսած են պայմանագրի մասին եւ ողջունած ներկաներուն հատկարարական փաստաթուղթն աշան ընդհանուր նիստին քննարկման թնելուն համար։ Նիստին քննարկված է նաեւ շարք այլ ընթացի գործակալային հարցեր։ Ցեղասպանությունների կանխարգելման Լեմգինի անվան ինստիտուտը կոչ կնե դադարեցնել փակվինաճակությունը ՄԱԿ-ի գլիմե փոխության 20-րդ համաժողովին անցկացման հարցին շուրջ։ Փակուն ցեղասպան պետություն է կնշվի հաղորդագրության մեջ ներկայացան օրինական կերպով կպահի մոտ 200 հայի եւ կհրաժարվի ազատ արձակել անոնց հաթիվա Արցախի ընդրված իշխանության 8 անդամները։ Նաև գլխավոր ֆիվը որ ծերփակավածներ ենթարկված են խոշտանգումներով միջազգային հանրությունը պետք է մերժի ցեղասպանությունը եւ ատոր քաղաքապարախոսությունը եւ դադարեցնի աջակցությունը։ Հիշեցնեմ, աստաբան նոյեմբերում ՓԱԿ-ի մեջ նախատեսված է անցկացնել ՄԱԿ-ի գլիմե փոխության 20-րդ համաժողովը։ Նախնական բարարարվածության համաձայն այն պետք է հյուրընկալեր Արևելյան Հայաստանը։ Բայց 2023-ի դարևերջին Արևելյան Հայաստանի եւ ՓԱԿ-ի ղեկավարներու աշխատակազմերը հայտարարեցին, որ համաժողովն անցկացնելու հայտը Երևանը կզիջի ՓԱԿ-ին։ Նույն բարարարվածության համաձայն Արևելյան Հայաստանի վերադարձվեցան 32 հայ ռազմակերիներից, ՓԱԿ-ին ադրբեջանցի 2 սահմանախախտներ են, ոնց է մեկը կմեղադրվեր Զանգեզուրի փողոցան մոլդիվիդենային գոբինադի բահակին սպաներուն համար։ Եվրոպայի խորհրդի զեկույցի համաձայն ազատագրման ամենաբարձր մակարդակ ունեցող երկրներն են Թուրքիան, Վրաստանը, Փակուն, Մոլդովան, Ունգարիան, Լեհաստանը, Սլովակիան, Ալբանիան, Չեխիան, Լիտվան և Լատվան։ Սպես հարցումները Եվրոպայի խորհրդի համար կանցկացվին Լոզանի համալսարանի կողմեն ամեն տարի։ Այն կպարունակի տեղեկատվություն Եվրոպայի խորհրդի անդամ երկրներու փանտերու վարչակազմերու վերաբերյալ։ Իսկ ստեկույցի ազատագրման մակարդակը Արևելյան Հայաստանը մնացածը մակարդակն ունի հարավային Կովկասի մեջ Վրաստանի ցանիշն ազատագրվածներու մակարդակը 256 է, ՓԱԿ-ին 244, Արևելյան Հայաստանը 79։ Զեկույցի մեջ մասնարարպես գնշվի, որ Եվրոպայի մեջ բանդերու գերբնագեցումը կշարունակի լուրջ եւ մշտական խնդիր մնալ։ ՓԱԿ-ի ԱՍՏԻՎ-ին հերոստալիկով հերարցակված ռեպորտաժի մեջ կնշվի, թե իբրև հայկական կողմը ավերած է Իվանյանին մեջ գտնվող թամբարանաթաշտը մեծ վնասհասցելով թամբարաններուն եւ հնագիտական նյութերուն։ Տեսանոթի մեջ նաեւ գասվի, որ հայերը վնասած է մահմեդական թամբարանը Բոգելովատորի երեսպատման քարերը։ Մոնումենտ վաճ թիմը ՓԱԿ-ին հիշեցնե, որ խորհրդային տարիներուն թամբարանաթաշտը իր մոտ եղած է ՓԱԿ-ի բնակավայր, որը բնակիչները հատարածքներում է իրականացած են քյուղատնտեսական գործունեություն, իրենց դուների շնարության համար տարածքներին քար են վերցուցած, ինչով ի զգալի վնասած էին թամբարանաթաշտը։ Վնասահացուցած նաև հոնգարուցված օդանավակայանը, որը կառուցված է խորհրդային տարիներուն հենց ՓԱԿ-ի իշխանություններու կողմեն։ Ինչ վերաբերի իսլամական թամբարին, ապա վերջինս առանց երես պատման քարերու էր շատ գանուխ։ Անկախության տարիներուն ներառված էր Արցախին պատմական մշակութային շարժաներու ցանկին մեջ կպահպանվեր պետության կողմեն եւ մնացած է նույն միջ պատերազմյան վիճակին մեջ։ Թալինի Մկրտիչ Հարությունյանի անվան փողոցի կենտրոնական մասը տեղի ունեցած նորագույն պատմության լավագույն հրամանատարներու շարքը ամրագրված հետախույզ մարտական խաչ Արաչինաստիճանի եւ ռազմական հետախուզության պատմավոր ծառայողի իշխանշաներու հետ մահու ասպետ Մկրտիչ Հարությունյանի Մկրոյի հուշարձան կոթողի բացման հանդիսավոր արարողությունը։ Փաստման առողակային պատվը դրված է Մկրտիչ Հարությունյանի հորը գնոջը եւ ցուցերուն հոգեվորականերու կողմեն կատարված է հուշագոթողի նորնության կարգը։ Համընդհանուր աղոթքի ընչացված Մկրտիչ Հարությունյանի եւ մյուս նահատակներու համար Մկրտիչն այս հողի ազգի եւ այս ներքարերու պաշտպանը եւ ատոնստման կանգնած է փոլոր ոտնցուկություներու առջեւ։ Նշրաց է Հայաստանի Հանրապետության զինվաճույժերու հատուկ նշանակության զորամասերի համանատար քնդապետ Արկիշտի Վարդանյան ներգաստնով հուշագոթողի նշանակությունը։
Մկրտեշահարությունյան մասնակցած է քարորյա պատերազմին առաջնորդվել ակտիվորեն մասնակցած 2020 թվական 44-օրյա պատերազմին առաջնագիծը մարտնչելով ամենաթեժ կետերը։ 2022 թվականին Հարությունյանի գումարտակը մասնակցած է իշխանասարը տեղի ունեցած սեպտեմբերյա մարտերուն հաջող իրականացնելով հատուկ առաջադրանքները։ Զոհված 2023-ի 11 ապրիլի տեղքի ուղի սահմանագիծը հատուկ առաջադրանք կատարելիս։ Արամ Խաչատյանի ժառանգությունն անմահային կմիաբան է մեզի, ինչ և հատկապես կարևոր է թշվարին և ոչ միայն նշանակորերուն մեզի բոլորիս համար։ Կոմիտասի անվան պանթեոնի մեջ Արամ Խաչատյանի շատագի հարգանքի դուրս մատուցելն առաջ ասած է Արամ Խաչատյանի տուն ցանկանի տնօրեն Արմինե Գրիգորյան։ Դրանը Արամ Խաչատյանի 121 ամյական ծննդյան օրը կմեկնարկի Խաչատյանի անվան 20-րդ միջազգային մրցույթը։ Աստարեի մրցույթը կանցկացվի չուտակ մասնագիտական կարգին մեջ։ Մասնակցության իրավունք են ստացած 13 երկրներ ու 20 չուտակահարներ։ 13-ից կանալի քալը ամերիկին հայտնի դառնա մրցույթի հաղթողները եւ դեղի կունենա պարգեւատրման առողությունը։ Արևելյան Հայաստանի հոգեի հավաքականը կմասնակցի 2025 թվական աշխարհի աշնությունը տեղեկությունը կհայտնի Հայաստանի Հանրապետության հոգեի ֆեդերացիան։ Հավաքականի մասնակցությունը հաստատված է միջազգային հոգեի ֆեդերացիայի կոնգրեսին, մեջ նշին Արևելյան Հայաստանի հավաքականը վերջին անգամ մասնակցած է անցկացված մրցաշարին 3-րդ դիվիզիոնի մեջ 2010-ին։ Ուստի 15 տարի անց աս պատմական յաթարցություն է մեր հավաքականին համար։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։